Fortuna եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, ստուդիայում աշխատում է Սարգիս Գոքորյանը, բարև ձեզ։ Եվ այսպես ATP-ի բարեգործական կազմակերպության կողմից Հայաստանի տարբեր հանքյուններում անտառների պահպանման ծրագրեր են իրականացվում։ Լոռու մարզի Մարգահովիտ համայնքում ստեղծվել է Հրանտ Դինքին նվիրված հիշատակի անտառ։ Այնտեղ են այցելել Հրանտ Դինքի կինը Ռաքել Դինքը, լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը։ Նրանք նախ ծառ են տնկել, հետո թեյի սեղանի շուրջ խոսել բնության պահպանության կարևորության մասին։ Անահիտ Կարապետյանն է ամբողջացրել օրվա տպավորությունը։ ATP-ի աշխատանքներն ուղղված են Հայաստանի տնտեսական ու սոցիալական զարգացմանը կենտրոնացված ռեսուրսներով անտարավերականգնման աշխատանքները ֆինանսավորելու միջոցով։ Կազմակերպության կողմից աճեցված և տնկված ծառերը կենսական նշանակություն ունեն, նրանք մարդկանց ապահովման սննդով, փայտով, բնապահպանական բարիքներով ու տնտեսյան աճի համար անհրաժեշտ հնարավորություններով։ Նպատակն է օգնել հայ ժողովրդին ծառերի օգտագործման միջոցով բարելավել իր կենսական մակարդակը, ինչպես նաև պահպանել շրջակա միջավայրը։ Ծրագրի շրջանակներում տնկվել և վերականգնվել են ավելի 5,300,000 ծառեր։ Ծրագիրը Լոռու մարզի Մարգահովիտ համայնքում ակտիվ գործունեություն է ծավալում։ Անտառը, որը կրում է Պոլսահայ գրող Ակոսի գլխավոր խմբագիր Հրանտ Դինքի անունը, ATP-ի աշխատանքների թվում է։ Մտավորականի տարիքին համապատասխան 53 եղևնի է տնկվել և շարունակվելու է ավելանալ։ Դինքի անունը կրող անտառում ևս 1 եղևնի է տնկվում, վերջինիս կնոջ Ռաքել Դինքի ձեռքով։ Ցավի մեջ ուրախությունը սկալը ասանք փամա, նե աշխատությունները իմացած էի, բայց աչքով նոր դեսա և շատ աստվեցա և փնության հանդեպ աստչապ հարգանք, աստչապ ստեղծագործությունը, աստծո ստեղծագործությունը, բահել չանալ, մեծ տպավորությունը ստեղծեց իմ մեջս, ուրախ եմ, որ Հայաստանի մեջ ասանք աշխատություն ներգուդամ, թե մարդկանց, թե աշխարհին, թե բոլոր աբակային մեծ լավություն է։ ATP-ի ծրագրային նպատակներն են ծառերի տնկում քաղաքային ու գյուղական վայրերում բնապահպանական կրթություն, կայուն զարգացում և աղքատության կրճատում, աջակցել մարդկանց, ինչպես նաև պահպանել բնական էկոհամակարգը, կազմակերպության աշխատանքը մարզի ղեկավարը բարձր է գնահատում Լոռու մարզում։ Զուտ բնապահպանական առումով, անտառ վերականգնման առումով նոր մշակույթ է բերել մեր մարզ և այստեղ իրոք օրինակելի է և մնացած կառույցներին կարող է օրինակ ծառայել, որովհետև սա ոչ միայն հայկական փորձն է, այլ նաև միջազգային փորձն է այստեղ դրվում և ինչպես տեսնում եք, այսօր Հրանտ Դինքի կինն է ժամանել և Հրանտ Դինքի նվիրված այդ հատվածը մենք տեսանք, թե ինչպես են ծառերը արագ վերականգնվում և այդ տնկարանը կարելի ասել արդեն դարձել է բոլորիս համար հաճելի վայր։ Գնահատում եմ հատկապես այն առումով, որ ATP-ն աշխատում է մեր ուսումնական հաստատությունների հետ և դպրոցականների մասով, այստեղ լինում են տարբեր կարգի էքսկուրսիաներ, դասընթացներ, վերապատրաստումներ, մի խոսքով այն ամենը, ինչ անհրաժեշտ է բնության պահպանության համար։ Մարգահովիտում տեղակայված Միրակ ընտանիքի անտառավերականգնման տնկարանը տարեկան արտադրում է 100,000-ավոր տնկիներ, որոնք կիրառվում են լայնածավալ տնկումների ժամանակ։ Բնության բերքն ու բարիքը, բնությունը գնահատելու արվեստը քննարկվեց մտերմիկ զրույցի ժամանակ թեյի սեղանի շուրջ։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, մոլորակ, Մարգահովիտ։ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մանկապարտեզ ծրագիրը ամփոփվել է Լոռու մարզկենտրոնում, Հանրապետության 10 մարզերն ու Արցախը պայքարել են գլխավոր մրցանակի համար։ Մանրամասները տեսանյութում։ Նախագահի մրցանակի լավագույն մարզական նախադպրոցական հաստատություն մարզական մրցույթի եզրափակիչ փուլն այս տարի առաջին անգամ անցկացվեց Լոռու մարզկենտրոնում։ Վանաձորի մարզապալատում Հանրապետության 10 մարզերի և Արցախի մարզային մրցույթներում հաղթած թիմերն են տասական անդամներով։ Միջոցառմանը Լոռու մարզում էր նաև սպորտի և երիտասարդության հարցերի փոխնախարար Խաչիկ Ասրյանը։ Լոռին պատահական չի, որովհետև կազմակերպիչները իդեմս սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության փորձում է մասսայական մարզական միջոցառումների սկիզբը, թեկուզ եզրափակիչ փուլերը ոչ միայն իրականացնել, անցկացնել մայրաքաղաք Երևանում, այլ այն տարածել Հայաստանի բոլոր մարզերի մարզկենտրոններում և որի վառ ապացույցը հենց այս մրցույթի, երրորդ տարվա մրցույթի եզրափակիչ փուլը անցկացվում է
պատմական լորի մարզի մարզկենտրոն Վանաձորում։ Մի քանի ժամ ու տարբեր մրցաձևեր համար ու անսիչում պայքար նախագահի մրցանակի համար։ Ի վերջո առաջին կարգի մրցանակ գավաթ ու մեդալներ շնորվեց Սյունիքի մարզի Գորիս քաղաքի թիվ 2 նախադպրոցական ուսումնական հաստատության թիմին։ Երկրորդ կարգի մրցանակին արժանացավ Ողբոջ նախակրթարանը Կոտայքի մարզից, իսկ երրորդ մրցանակը բաժին հասավ Ստեփանակերտի թիվ 10 նախադպրոցական ուսումնական հաստատությանը։ Հաղթող թիմին պարգևատրեց սպորտի և երիտասարդության հարցերի փոխնախարար Խաչիկա Սիրյանը երկրորդ մրցանակակրին, Լորու փոխմարզպետ Տիգրան Բադոյան, իսկ արցախցիներին Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Արդեն երկրորդ տարին է մասնակցում եք, անցած տարի զբաղեցրեցի երրորդ հորիզոնականը, այս տարի առաջին տեղ գրավեցի։ Ասում էինք, ուտի սա համախմբված միասնական աշխատանք իր ամբողջ կոլեկտիվի կողմից, և շատ կարևորում եմ այս միջոցառումը, որովհետև նպաստում է երեխաների բազմակողմանի և ներդաշնակ զարգացման։ Հաղթել ենք։ Հա, ինչ արեցիք, որ հաղթեցիք։ Մեկ ուժեր էիք վազում, դե համար հաղթեցիք։ Պահպանեցիք խաղի կանոնները։ Մեկ ամենաուժեղ թիմն եք։ Այո։ Հասարակությունը, բնակչությունը, հատկապես ընտանիքները կարողանում են զբաղվել մարզական մասսայական միջոցառումներով առողջ ապրելակերպով, և ամենակարևորը մարդու առողջությունը բարձագույն արժեք է, կարգախոսը որդի գրելով։ Միջոցառումը մարզում լավագույնը կազմակերպելու համար արձակագիր Վալտեր Թորոսյանի 81-ամյակին նվիրված միջոցառում է տեղի ունեցել Լոռու մարզային գրադարանում, ներկաները հիշելու շատ բան ունեին, հեղինակի գործերը շարունակում են մնալ արդիական և ուսուցողական։ Թորոսյանը իր տեսակի մեջ բացառիկ էր, գրչակից ընկերները արձակագրին հաճախ են հիշում, փորձում հնարավորինս պրոպագանդել նրա ստեղծագործությունները, սա այդ իմաստով ևս մեկ առիթ էր, Գոհար Մովսիսյանն է պատմում։ Սկզբում դարձակ էր, հետո դարձավ խառատ, ավելի ուշ Գուգարքի շրջկոմի քարտուղար։ Պաշտոնն ու կոչումը երբեք չփոխեցին նրան, միշտ մնաց ազնիվ, բարի ու մարդկանց օգնելու պատրաստական։ Այսպես են ընկերները հիշում ծնունդով Վանաձորցի կոչումով արձակագիր լրագրող Վալտեր Թորոսյանին։ Բոլոր գծերով դրական անձնավորություն էր, բարի, լավ բնավորությամբ, երբեք մարդու չէր նեղացնի, քմծիծաղ դեմքով, արտակարգ անձնավորությունը շատ լավ, ոչ թե ինչ-որ ձևի համար ենք ասել, իրոք բնականիցն այդպես էր։ Վալտեր Թորոսյանի գեղարվեստական արձակը լայն է ու բազմաբովանդակ, գրողի կրչին են պատկանում, կանչում են սարերը, Իմ աշխարհը, լեռների տիրակալները, կյանքը արկածների մեջ, լեռներն այրվում են կարոտից, կենթանի թիրախ, որսապատում, նախնյաց հետքերով զուլու վիհից դեպի անդունդը, կոտրած եկեղեցու լուսաբացը, պատմվածքների, վիպակների ու վեպերի ժողովածուները։ Վալտեր Թորոսյանի 81-րդ հոբելյանը հարազատները, գրչինկերները, մտավորականներ ու պարզապես ընթերցասերներ տոնեցին Լոռու մարզային գրադարանի հարկի ներքո։ Բեց տարվա ֆիզիկական բացակայությունը մտերիմները լրացնում են նրա ոգեղեն ներկայությամբ, պայծառ հիշողություններով, իմաստուն խորհուրդներով և նրա թողած գրական ժառանգությամբ, որ նաև գալիք սերունդներին է։ Նա արժանի է ամենայն մեծարանին, արժանի է ոչ միայն ստեղծագործական գործունեության իր վաստակի համար, այլ նաև որպես մարդ, որպես ազնի և բարի մարդ, ով ինչպես Ռոբերտ Արմանյանն էր ասում, որակապես տարբերվում էր իր ընտանիքներից, տարբերվում էր դրականներին, տարբերվում էր նրանով, որ նա բոլորից հետ է, և իր երիտասարդներին, և իր ընտանիքներին, և բոլորին, և մանկապես հրճվում էր բոլորիս հաջողություններով, բոլորիս կողքին կանգնած էր, անփոխարինելի ընկեր էր, նա շատ բարի մարդ էր, և այդ բարությունը կարողանում է տարածի ամբողջ բաժանմունքում, իր հետ բերելով և խաղաղություն, իր հետ բերելով և փոխադարձ ըմբռնելու կարողություն, և նաև այդ առումով ինքը շատ երկար է հիշվելու։ Իսկ իր գրականությունը մնալու է, իր գրականությունը կարդացվելու է։ Վալտեր Թորոսյանի գրքերից շատերը այն ժամանակներում մեծ տպականակներով են տպագրվել, օրինակ Հերմեն Նայդուհին են կարոտից գիրքը 20,000 տպականակը մեկ շաբաթվա ընթացքում վաճառվել է, մարդիկ չեն կարողանում գտնել այդ գիրքը հեռավոր գյուղերի գրախանութներում։
փորձում հայտ-հայտել։ Դա մեր ժողովրդականության մասին է խոսում։ Դա խոսում է, որ ինքը կարողանում է մտերմանալ ընթերցողի հետ, ընթերցողի տանել իր հայտնաբերած կածաններով։ Ապրած օրերի հայելի խորագիրը գրող հուշ ցերեկույթի ընթացքում Լոռու մարզային գրադարանի թատերական խմբակի սաները հանդես եկան Վալտեր Թորոսյանի «Սայլը» պատմվածքից պատառիկների ընթերցումներով։ Միջոցառումից ներկաները հեռացան տպավորված, իսկ գրողի ավագ դուստրը Ռիմա Թորոսյանը հուզմունքը հազիվ զսպելով խոսեց ոչ միայն Վալտեր Թորոսյան գրողի, այլև ընտանիքում լավ հոր մասին։ Նա մեզ հետ չէ միայն ֆիզիկապես։ Եվ այսօրվա միջոցառումը դրա բառապացույցն է, որ Վալտեր Թորոսյանը ապրում է մարդկանց հիշողության մեջ։ Դա լավագույն գնահատականն է լավ մարդուն և հրաշալի արձակագրին։ Ինձ թվում է, մարդուն հիշելու և հավերժացնելու համար, իհարկե բոլորն էլ ավելով չեն, հուշատախտակները, անվանակոչված փողոցները, բայց լավագույնս մնում է մարդկային հիշողությունը։ Իսկ Վալտեր Թորոսյանն ապրում է մարդկանց հիշողության մեջ։ Նա հրաշալի հայր էր։ Եվ է, այսօր նրա անունը մեզ համար փակ դռներ բացող բանալի է նաև։ Նա այնքան ազնիվ էր, և այդ ազնվության դասերը այնքան շատ են եղել մեր կյանքում։ Այսօր, երբ մենք էլ ինչ-որ մի բան փորձում ենք անել, իհարկե տարիքներս էլ արդեն եկել, բայց միշտ ուզում ենք անդրադառնալ, ինչ կասեր հայրիկը։ Իսկ նա միայն կասեր, ազնիվ արվեք ձեր բոլոր գործերում, ազնիվ եղեք և արդար։ Եվ ամենակարևոր աշխատասեր, ինքը անսահման աշխատասեր էր։ Այդպիսի աշխատասիրություն ես չեմ տեսել։ Ինքը անսահման աշխատասեր, պրպտող, հետաքրքրվող, շատ հրաշալի հայր էր, հրաշալի հայր, ուսանելի շատ բան ուներ։ Ես այսօր երբ փորձում եմ իմ զավակներին ինչ-որ ուղղություն տալ, ուզում եմ կատարել այն քայլերը, ինչ նա է արել մեր կյանքում։ Անպայման ամենաառաջինը ազնվության դասերը, ազնվության, բարության, մարդու և մարդկայինի վերաբերյալ կատարյալ դասեր։ Մենք այդպես ենք մեծացել։ Մեզ համար կարևորը եղել է սերը ընտանիքի հանդեպ, որ գալիս էր նրանից, նվիրվածությունը բոլորիս հանդեպ, և կյանքին նայել մի քիչ հումորով, կյանքին նայել ժպիտով և անսահման նվիրվածությամբ բոլորին։ Գոհար Մովսիսյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Եվ իհարկե ամենաբարի և սպասված լուրը Վանաձորում 1 օրում 12 երեխա է լույս աշխարհի եկել, չնայած նրան, որ նախորդ տարվա համեմատ ծնունդները 60-ով պակաս են, ծննդատանը հույս ունեն, որ այս նախադեպը շատ կկրկնվի։ Ինչպես են հերոս մայրիկներն ու փոքրիկ հրեշտակները, պարզել է Վաչե Մատինյանը։ Սանչորժանվա ընթացքում 12 երեխա է լույս աշխարհ եկել Վանաձորի ծննդատանը։ Հունիսի 20-ին 18-25-ից մինչև հունիսի 21-ը 18-20-ը լույս աշխարհ եկել 6 տղա և 6 աղջիկ։ Նման դեպք Վանաձորի ծննդատանը վերջին 10 տարվա ընթացքում չի գրանցվել։ Վաղուց էսպիսի ծանրաբերված աշխատանք չենք ունեցել, երևի վերջին մի 10 տարվա ընթացքում 1-2 դեպք էսպես ունեցել ենք, որ մեկ 24 ժամվա ընթացքում 10-12 ծնունդ լինի։ Այնպես որ երեք բավականին ծանրաբեռնված ենք աշխատել, շատ հաճելի ենք աշխատել, մամաները լավ են, նորացիները լավ են։ 12 երեխայից 3-ը լույս աշխարհին եկել կեսարյան հատումով, մնացածը բնական ճանապարով։ Ծննդատան տնօրեն Արամ Ավալյանի խոսքով ծննդաբերությունից հետո խնդիրներ չեն գրանցվել։ Կեսարյան հատումով ծննդաբերած մայրերը գտնվում են հետվիրատական բաժանմունքում, նրանց և փոքրիկների վիճակը լավ է։ Հետվիրատական բաժանմունքում են, բավարար վիճակում են, առողջ, քայլում են, խնամում երեխաներին։ Առաջինը լույս աշխարհին եկել փոքրիկ Սոֆին, վերջինս ընտանիքի առաջնեկն է։ Մայրը բոլոր փոքրիկներին մաղթում է առողջություն և երկար տարիների կյանք։ Առողջություն, երջանկություն և յանջիրազանքներին կատարելու յանջիրազանքները։ Փոքրիկները մեկը մյուսից միջին հաշվով մեծ են 40 րոպեով։ Բժիշկների խոսքով եղել է նաև, որ երեխաները լույս աշխարհը եկել 5-ից 10 րոպե տարբերությամբ։ Փոքրիկ Տիգրանը տան առաջնեկն է լույս աշխարհը եկել հունիսի 21-ի առավոտյան կեսարյան հատումով։ Ներկայումս փոքրիկի և մոր վիճակը գնահատվում է լավ։ Ծնվել է ամսի 21-ին, ժամը 11-ից, առավոտը 11-ից 5 րոպեին։ Շատ ուրախ էի, անչափ ուրախությանս չափ չկար։ Լավ իմաստով արտակարգորը ամփոփել է փոքրիկ Լիանան, վերջինս տան երկրորդ երեխան է, ծնվել է առողջ։ 12-ից կեսի 6-ի հետ մենք երեքորդով ենք քաշի ներքևում, նոր բարձրացել են վերև։ Ունենք շատ հոյական ազնակազմ, բժշկուհիները, քույրերը, բոլորը լավ է։
12 մայրերից 10-ը Վանաձորից են, 2-ը Ալավերդուց։ Նրանց եւ փոքրիկների առողջական վիճակը գնահատվում է լավ, շուտով վերջիններս դուրս կգրվեն հիվանդանոցից։ Վաչամադինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները վարկյաններ անց Անի Մարուկյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում օրվա հաճելի շարունակություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը եւ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում հունիսի 24-ի երեկոյան ժամերին հյուսիսային առանձին շրջաններում կանխատեսվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ քամուշ գնացում 17-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Հունիսի 25-ից 27-ը սպասվում է առանձտեղումների եղանակ։ Քամին հարավ-արևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Հունիսի 24-ից 26-ը կանխատեսվում է ջերմաստիճանի բարձրացում 5-ից 6 աստիճանով։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում սպասվում է գիշերը 10 3-ը մինչև 21 աստիճան տաքություն։ Ալավերդիում արևային եղանակի գիշերը սպասվում է 14 3-ը մինչև 25 աստիճան տաքություն։ Սպիտակում կանխատեսվում է 11-ից 25 աստիճան տաքություն, այստեղ նույնպես կանխատեսվում է ջերմաստիճանի բարձրացում։ Ստեփանավանում սպասվում է 10 3-ը մինչև 25 աստիճան տաքություն, Վանաձորում արևային եղանակի գիշերը սպասվում է 13, 3-ը կբարձրանա մինչև 26 աստիճան։ Եվ մայրաքաղաքում առանձտեղումների եղանակի գիշերը կանխատեսվում է 14, 3-ը կբարձրանա մինչև 27 աստիճան։ Այսօրվա համար այսքանը։ Արևային բարձր տրամադրություն ձեզ։ Ցտեսություն։